Հայաստանի իշխանությունների անգործության արդյունքում Արցախում օրեցօր խորանում է անիշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանի պաշտպանության նախարարության գլխավոր շտաբն անհետ գորած զինծառայողների, ծնողների եւ հարազատների դժգոհությունից հեռու մնալու համար նրանց ուղղորդել են Արցախի հանրապետություն, որտեղ ծնողներից ոմանք անում են այն, ինչ ցանկանում են։ Արցախի մեր աղբյուրներն ասում են, որ ծնողներն հիմնականում բնակվում են Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում։ Այս ընթացքում նրանք տարբեր անգամներ իրենց մոտ են կանչել զինվորականների եւ նրանցից մի քանիսին ծեծել, պնդելով, որ ստեղծված իրավիճակի հիմնական մեղավորը հենց իրենք են, զինվորականները։ Մեր աղբյուրների փոխանցմամբ երեկ երեկոյան անհետ կորած զինծառայողների եւ գերիների ծնողները իրենց մոտ են հրավիրել գեներալ-մայոր Կարեն Արուստամյանին, ով պատերազմի օրերին եղել է հարավ-արևելյան ուղղության հադրութի հրամանատարը։ Ծնողներն ընթացքում վեճի են բռնվել գեներալ-մայորի հետ եւ ծեծել նրան։ Հետաքրքիր է, որ այս ամենին անտարբերությամբ է նայում գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը։ Ի վերջո բոլորի համար էլ հասկանալի է, որ ստեղծված իրավիճակի մեղավորը քաղաքական իշխանություններն են եւ անթույլատրելի է զինվորականների թիրախավորումը։ Ինչու Օնիկ Գասպարյանը ոչինչ չի անում, որպեսզի իրենց ցավի համար մեղավորներ փնտրող ծնողները բռնություն չգործադրեն զինվորականների նկատմամբ, չնսեմացնեն նրանց սպայի պատիվը։ Սա առաջին հերթին հենց գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պատվի հարցն է։ Եթե նա քայլեր չձեռնարկի ու մարդիկ շարունակեն անել այն, ինչ ուզում են, ապա բանակը վերջնականապես կբարոյալքվի։